Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է Զսետեն Անի Ստեփանյանը եւ Արա Աբրահամյանը։ Բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարտ։ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ֆրանսիայի ազգային ժողովի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի նախագահ Ան Լորանս Սպետելի գլխավորած պատվիրակությանը։ Զրուցակիցները քննարկել են Հարավային Կովկասում տեղի ունեցող գործընթացներն ու այլ հարցեր։ Դանիայի նախկին վարչապետ եւ Հյուսիսատլանտյան Դաշինքի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենի կողմից ղեկավարվող Հայաստանի բարեկամներ ցանց բարձր մակարդակի խումբը պատրաստել է զեկույց, որում անդրադարձ է կատարվում Հայաստանի ու Եվրոպական Միության միջև հարաբերություններին։ Ալեն Սիմոնյանը չի բացառել, որ Ադրբեջանի ԱԳՆ հայտարարությունը հող է նախապատրաստում հնարավոր սադրանքի համար։ Հենց այդ տեսակ ռիսկերը հաշվի առնելով էլ հայկական կողմը պատրաստ է մեկնարկել սահմանագծման աշխատանքները, վերադարձնելով 4 գյուղերը։ 4 գյուղերը վերադարձնելու առնչությամբ որոշումներ դեռևս չկան։ Տավուշում մենք էլ ունենք հողեր, որոնց ենթադրվում է, որ պետք է վերադարձվեն մեզ, հայտարարել է տարածքային ենթակառուցվածքների նախարարը Գնել Սանոսյանի ճեպազրույցը։ Ժնևում միջխորհրդանական միության 148-րդ վեհաժողովում հայկական պատվիրակության կազմում ելույթ է ունեցել ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Նա միջազգային գործընկերներին ներկայացրել է հայ-ադրբեջանական բանակցությունների ընթացքը։ Տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի արտահերտ նիստի ընթացքում քննարկվել են Հայաստանի կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքը և արդյունքները։ Ապրիլի 4-ից 5-ը Երևանի Գազպրոմ Արենայում տեղի կունենա Սամբոյի աշխարհի գավաթի խաղարկությունը։ Հայաստանի հավաքականը երկուական մասնակից կունենա յուրաքանչյուր քաշային կարգում։ Փախստականների թիմի կազմում էլ աշխարհի գավաթին կմասնակցեն նաև բռնի տեղահանված արցախահայերը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ֆրանսիայի ազգային ժողովի Ֆրանսիա-Հայաստան բարեկամական խմբի նախագահ Ան Լորանս Սպետելի գլխավորած պատվիրակությանը։ Զրուցակիցներն անդրադարձել են Հայաստան-Ֆրանսիա բազմավոլորտ գործակցությանը, մեր երկու ֆրանսիական ընկերությունների գործունեությանը, ներդրումային ծրագրերում ներգրավմանը, ենթակառուցվածքների, գյուղատնտեսության, էներգետիկայի եւ այլ ուղղություններով ծրագրերի իրականացմանը վերաբերող հարցեր։ Քննարկվել են Հարավային Կովկասում տեղի ունեցող գործընթացները։ Փաշինյանն անդրադարձել է Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի վերաբերյալ բանակցություններին։ Քննարկվել են նաև տարածաշրջանային ենթակառուցվածքների ապահովջապակման հնարավորությունները։ Դանիայի նախկին վարչապետ եւ Հյուսիսատլանտյան Դաշնքի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենի կողմից ղեկավարվող Հայաստանի բարեկամներ ցանց բարձր մակարդակի խումբը, որի մասնակիցների թվում են նախկին վարչապետներ, խորհրդարանականներ եւ դիվանագետներ, պատրաստել են զեկույց, որում անդրադարձ է կատարվում Հայաստանի ու Եվրոպական Միության միջև հարաբերություններին, դրանց հետագա ամրապնդման անհրաժեշտությանը, Հայաստանի կազմակերպությունը վերջնական անդամակցելուն, նաեւ Հարավային Կովկասում առկա իրադրությանն ու Հայաստանին սպառնացող վտանգներին։ Հաշվի առնելով Հայաստանի համար առկա խնդիրներն ու սպառնալիքները, հասունացել է պահը համարձակայլեր ձեռնարկելու եւ էական աջակցություն ցուցաբերելու Հայաստանի Հանրապետությանը։ Այս մասին նշվում է Դանիայի նախկին վարչապետ եւ Հյուսիսատլանտյան Դաշինքի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենի կողմից ղեկավարվող Հայաստանի բարեկամներ ցանց բարձր մակարդակի խմբի պատրաստած զեկույցում, որի հեղինակներն ընդգծում են այն քայլերն ու գործողությունները, որոնք պետք է իրականացնի Եվրոպական Միությունը։ Եվրոպական Միությունը նախկինում դժկամությամբ է վերաբերվել անվտանգության ոլորտում Հայաստանի հետ գործակցությանը, այն պատճառով, որ կազմակերպությունը միջնորդական դեր պահպանելու ցանկություն է ունեցել։ Սակայն Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ իրականացվող քաղաքականությունը ցույց է տվել, որ Բաքուն այդքան էլ շահագրգռված չէ խնդիրների բանակցային կարգավորմամբ։ Ընդհակառակը, Լեռնային Ղարաբաղի դեմ հարձակումը միայն ամրապնդել է այն միտքը, որ նա կրկին կարող է դիմել ռազմական տարբերակի։ Ուստի ԵՄ-ն պետք է վերակողմնորոշի իր ներգրավվածությունը տարածաշրջանում, որպիսի միջնորդելու փոխարեն փորձի ուժեղացնել Հայաստանի դիմադրողականությունը կանխելու մեկ ուրիշ պատերազմ։ Համահեղինակներն ընդգծում են, որ ԵՄ-ն պետք է Հայաստանին առաջարկի աստիճանական, բայց որոշակի ճանապարհային քարտեզ դեպի ընդլայնված հարաբերություններ։ Սա ներառում է Հայաստանին ԵՄ-ի թեկնածուի կարգավիճակ առաջարկելը, վկայակոչելով այն հանգամանքը, որ Ադրբեջանը շարունակում է սպառնալիք ներկայացնել եւ ազդանշան է տալիս, որ Հայաստանի դեմ հարձակման է պատրաստվում։ Զեկույցում նշվում է, որ Հայաստանը հայտնվել է անվտանգային խիստ անկայուն միջավայրում։ Ադրբեջանի կողմից դեռևս 2021 եւ 2022 թվականների հարձակման հետևանքով Հայաստանի 200 քառակուսի կիլոմետր սուվերեն տարածք գտնվում է օկուպացիայի տակ, ինչն ուղղակի վտանգ է ներկայացնում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության համար։
Միևնույն ժամանակ նշվում է, որ Ադրբեջանը շարունակում է Հայաստանի տարածքով ցամաքային միջանցք պահանջել, որը չստանալու դեպքում սպառնում է ռազմական ուժ կիրառել օկուպացնելու համար Հայաստանի Սյունիքի մարզը։ Ըստ զեկույցի, Թուրքիան ևս կարող է իր մասնակցություն ունենալ, քանզի շարունակում է սերտորեն կապված լինել Ադրբեջանի հետ, հրաժարվելով բացել սահմանները Հայաստանի հետ և ճնշում գործադրելով վերջինիս վրա։ Հետևաբար անհրաժեշտ է ավելացնել ռազմական օգնությունը ԵՄԱ անդամ երկրներից, ինչը կարևոր քայլ կլինի, որպեսզի Հայաստանն ավելացնի իր պաշտպանական կարողությունները և կարողանա դիմագրավել Ադրբեջանի հարձակումներին։ Խոսքը վերաբերում է ինչպես համատեղ վարժանքներին ու զորավարժություններին, այնպես էլ եվրոպական երկրների հետ ռազմական հարաբերությունների սերտացմանը։ Այս քայլով Եվրոպական Միությունը նաև կարևոր ազդակ կուղարկի Բաքվին և Անկարային։ ԵՄԸ-ն պետք է նշի, որ պատրաստ է Հայաստանին անդամության թեկնածուի կարգավիճակ առաջարկել, ինչը կարևոր ազդանշան կլինի։ Կարևոր է ապահովել, որ հայկական պետությունը շարունակի իր առաքելությունը։ Հայ ժողովուրդը տնտեսապես աճի, առողջապահությունը զարգանա, երկրում օրենքի գերակայություն տիրի և մարդկանց իրավունքներն ու ժողովրդավարությունը պահպանվի։ Ի դեպ, զեկույցում նշվում է, որ ԵՄ-ը Հայաստան հարաբերությունների առավել խորացման և ամրապնդման համար կարևոր է ուշադրություն դարձնել նաև էներգետիկ ոլորտին, հրավիրել Հայաստանին դառնալու Եվրոպական էներգետիկ համայնքի անդամ, օգնել Հայաստանին արագացնել իր բարեփոխումները կանաչ էներգիայի փոխակերպման, էներգիայի ներմուծումը և աղբյուրները դիվերսիֆիկացնելու հարցում։ Զեկույցում անդրադարձ է կատարվում նաև Հայաստանում Եվրոպական Միության առաքելության գործունեությանը, հավելելով, որ Ադրբեջանը հրաժարվել է իր տարածքում նմանատիպ առաքելություն տեղակայել, ինչը ցույց է տալիս Բաքվի իրական մտադրությունները։ Սրան զուգահեռ Միացյալ Նահանգների պետքարտուղարության ներկայացուցիչ Մեթյու Միլլերը մեկնաբանել է ապրիլի 5-ին Բրյուսելում Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լեյենի և Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի սպասվելիք հանդիպումը, որի շրջանակում կքննարկվեն Հայաստանի զարգացմանը նպաստող եռակողմ գործակցության ուղիները։ Հայաստանի և Ադրբեջանի կառավարությունների հետ յուրաքանչյուր գործակցության նպատակն է խրախուսել նրանց աշխատել տարաձայնությունների հաղթահարման ուղղությամբ, հասնել կայուն ու տևական խաղաղության համաձայնագրի։ Արձագանքելով սրան, Ադրբեջանի արտգործնախարարությունն էլ հայտարարել է, թե ԵՄԸ-ն և Միացյալ Նահանգները կիսելու են պատասխանատվությունը Հայաստանի ցանկացած ապակայունացնող գործողության համար։ Այս համաժողովը թափանցիկ չէ, զուրկ է տարածաշրջանային ընդգրկունությունից և հակասում է տարածաշրջանում այդքան անհրաժեշտ վստահության և ինտեգրման ձևավորմանը։ Այս համաժողովը հայկական կողմի խաղաղ բանակցությունների մղելու փոխարեն տարածաշրջանում նոր բաժանարար գծեր ու ազդեցության շրջանակներ է ստեղծում։ Հայաստանում ռևանշիստական տրամադրությունների ֆոնին Վաշինգտոնի և Բրյուսելի նման բացահայտ հայանպաստ հասարակական դիրքորոշումը կարող է վտանգավոր պատրանք ստեղծել, որ ԵՄԸ-ն և ԱՄՆ-ն կաջակցեն նրան Ադրբեջանի դեմ հաջորդ հնարավոր սադրանքներում։ Ադրբեջանի արտգործնախարարությունը կոչ է անում ձեռնպահ մնալ քայլերից, որոնք կարող են բացասական ազդեցություն ունենալ խաղաղության ջանքերի վրա և տարածաշրջանում էսկալացիայի և լարվածության նոր ալիք հրահրել։ Բաքվի խորհրդարանի պատգամավոր Ռասիմ Մուսաբեկովն էլ սպառնալիքներ է հնչեցնում, թե Հայաստանի սահմանամերձ գյուղերը նույնպես պետք է վերադարձվեն, իրենց հատուկ ջոկատայինները կսկսեն մաքրել Հայաստանի 4 գյուղերը, իսկ դիմադրողները կամ կսպանվեն, կամ կլքեն տարածքը։ Այս ընթացքում էլ թուրքական տարբեր լրատվամիջոցներ գրում են հայ-ադրբեջանական սպասվող մոտալուտ բախման մասին, Տավուշի ուղությամբ և հայտարարում, թե իբրև արդյունքում հայկական զինված ուժերը նահանջելու են։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այխան Հաջիզադեն դժգոհել է, նշելով, որ պաշտոնական Բաքուն երբեք անվերապահ աջակցություն չի ստացել Բրյուսելից և Վաշինգտոնից, ինչպես դա ստանում է Երևանը։ Նրա խոսքով Բաքվին մտահոգում է Բրյուսելում նախատեսված հանդիպումը, որի օրակարգում, այդ թվում Երևանին, ռազմական աջակցություն տրամադրելու հարցն է։ Հայաստանի ռազմականացմանն ուղված Փարիզի ծրագրերը, որը ներառում է նաև նոր խոստումներ ավելացնելու ռազմական մատակարարումները։ Նա դժգոհությունը հայտնել եվրոպացի դիտորդների առաքելության ժամկետը երկարաձգելու կապակցությամբ, նշելով, որ դա արվել է առանց Ադրբեջանի համաձայնության։ Հազգային ժողովի նախագահ Հալեն Սիմոնյանը չի բացառել, որ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության հայտարարությունը հող է նախապատրաստում հնարավոր սադրանքի համար։ Հենց այդ տեսակ ռիսկերը հաշվի առնելով էլ հայկական կողմը պատրաստ է մեկնարկել սահմանագծման աշխատանքները, վերադարձնելով 4 գյուղերը։ Սիմոնյանը միաժամանակ վերահաստատել է, Հայաստանի տարածքի որևէ հատված չի սակարկվում։ Իշխանությունը փնտրում է գետ մեկ մարդու, որը համարում է, թե Ադրբեջանի պահանջած Տավուշի 4 գյուղերը հայկական են։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը լրագրողների հետ զրույցում կրկին պնդել է. Հայաստանում չի քննարկվում որևէ գյուղ, որևէ մեկին հանձնելու հարցը։ Հայաստանի Հանրապետության տարածքի որևէ մաս սակարկման չի ենթարկվում։ Այն, ինչ պատրաստ են վերադարձնել, մերը չի եղել երբեք, և դրա մասին տեղյակ են բոլորը։
Tavuși bunăcicișnere vor îngur aprument, tavușum giden vor aiz gătiți ai încom, miști iegele. Hayastani Harapetutyun, եւ Հայաստանի Հանրապետության բոլոր իշխանությունները, Ռոբերտ Քոչարյանի իշխանությունը, Սերժ Սարգսյանի իշխանությունը շատ լավ իմացել են, եւ մենք էլ բոլորս Վրաստան գնալուց միշտ տեսել ենք այդ ճանապարհը, այդ կտորը, եւ նույնիսկ ինչ-որ ժամանակ կանգնում ցույց ենք տալ, ասում ենք, այ տես, ըստեղ արդեն Ադրբեջանը։ Այնպես որ խնդրում եմ, մենք որևիցե նոր բանի մասին չենք խոսում, ես հասկանում եմ, որ ընդդիմությունը հերթական Fals start ne anum, e forțul meu de a ինչ-որ բան գեներացնի, նախապես ասում եմ, ճիշտ ստացվելու, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության տարածքի որևիցե մաս սակարկման նույնիսկ չի ենթարկում։ Սիմոնյանը հիշեցրել է, 2 տարի է Ադրբեջանը միջանցքի մասին է խոսում, սակայն Հայաստանը զիջման չի գնացել, քանի որ տարածքը իր իրավասության գոտում է։ Գյուղերի վերադարձը ըստ Սիմոնյանի արվում է հաշվի առնելով առկա ռիսկերը եւ այն, որի վերջո որևէ կետից պետք է սկսել սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը։ Հայկական կողմի համար գործընթացի մեկնակետի ամենահարմար տարբերակը Տավուշն է։ Ուզածը այս պայդրությամբ սահմանը ստանալն է, այսինքն սահմանի կետը ստանալն է եւ այն տեղերում, որտեղ որ Ադրբեջանն է առաջ, բնական է ադրբեջանական զորքերը պետք է հայլային ձևով հետ քաշվեն եւ դա պետք է տեղի ունենա ամբողջ սահմանի երկայնքով, որտեղ որ Հայաստանն է առաջ, Հայաստանը պետք է հետ քաշվի։ Սիմոնյանը չբացառեց, որ Ադրբեջանի արտգործնախարարության հայտարարությունը հնարավոր սադրանքի համար հող նախապատրաստելու նպատակ է հետապնդում։ Անշնորհակալ գործ է ընդհանրապես Ադրբեջանի գործողությունների հետ կապված միանշանակ ինչ-որ մեկնաբանություններ տալ կամ միանշանակ որևիցե այո կամ ոչ ասել։ Բրյուսելում նախատեսվող հանդիպմանը Հայաստանի ԵՄ-ին անդամակցության հարց չի քննարկվելու, չեմ կարծում, ասաց ազգային ժողովի նախագահը։ Փոխարենը խոսելով Զվարթնոց օթակայանից ռուսաստանցի սահմանապահներին հերացնելու հարցի մասին, Սիմոնյանը վստահեցրեց, որոշումը վերջնական է։ Մենք տեղեկացրել ենք, որ եղբայր, շնորհակալություն, օգնեցիր, մենք այդ օգնությունը շատ բարձր ենք գնահատում, ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում, բայց այլևս Հայաստանի Հանրապետությունը այդ օգնության կարիքը չունի, մենք կարող ենք մեր օթանավակայանը ինքները սպասարկել եւ մեր սահմանապահները նույնպես կարող են իրենց առաջև դրած խնդիրը լուծել։ Հիմա ինչ որ բաներ են խոսում, ասում են բա Թուրքիայի սահմանը եւ այլ եւ այլ եւ այլ բաով ապահելու եւ ես շատ խիստ կասկած ունեմ, որ եթե Թուրքիան որոշի Հայաստանի Հանրապետության վրա հարձակվի, ռուս սահմանապահները կկարողանալու են կամ գործելու են եւ պաշտպանելու են, ես շատ մեծ ու խիստ կասկած ունեմ։ Այդակ Իրակոսյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Տարածքային ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ևս խոսել է 4 գյուղերը վերադարձնելու մասին, նշելով, որ այդ առնչությամբ որոշումներ դեռևս չկան։ Նրա խոսքով Տավուշում մենք էլ ունենք հողեր, որոնք ըստ արկա քարտեզների ենթադրվում է, որ պետք է վերադարձվեն մեզ։ Տավուշի հատվածում մենք էլ ունենք հողեր, որոնք ենթադրվում է, որ ըստ այդ քարտեզների պետք է վերադարձվեն։ Այս մասին ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում հայտարարեց տարածքային ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը, պատասխանելով այն հարցին, թե ինչու են սահմանագծումը, սահմանազատումը սկսել իրականացնել հենց Տավուշից եւ ոչ թե օրինակ Ջերմուկից, որտեղ Հայաստանի Հանրապետության տարածքներն օկուպացված են։ Նախարարը նշեց, որ 4 գյուղերը վերադարձնելու հստակ որոշում դեռևս չկա։ Խոսքը երկու երկրների պատասխան հանձնաժողովների աշխատանքի մասին է, իսկ աշխատանքը միտված է, որ մեր երկու երկրների միջև տեղ ունենա սահմանագծման եւ սահմանազատման պրոցես։ Այդ պրոցեսը որոշակի դինամիկա ունի, այսինքն որոշակի պարբերականությամբ հանդիպումներ կան, ինչ որ բաներ են պայմանավորում, այդ հանդիպումների արդյունքում վերադառնում են կողմերը իրենց մոտ, իրենց հաստատիղներում կամ մնացած առումներով ինչ որ բաներ են, ինքը պրոցեսը։ Նախարարը նշեց, որ հիմա ընթանում է իրավապահ հաստատիղային հիմքերի ուսումնասիրման փուլը, որից հետո նոր միայն տեղում կիրականացվի բուն սահմանազատման գործընթացը։ Ըստ Սանոսյանի, տեղի բնակչության անորոշության պատճառն այն է, որ որոշ մարդիկ փորձում են անհասկանալի լուրեր տարածել։ Վարչապետի միտքը եղել է շատ պարզ, որ հաջորդ հանդիպմանը նույնիսկ կարող է ինքը գալ, եթե կա այնպիսի նորություն կամ փոփոխություն, որ կարող է ինքը արտահայտել։ Այսինքն եթե չէ, կա մնացած Այո, դե քանի որ որոշում չկա, փոփոխություն չկա, հիմա ամեն օր հանդիպման կարիք միգուցե չկա, բայց ես նորից եմ նշում, որ գրեթե ամենօրյա ռեժիմով կան ոսկեպարում, կան մարսպետարանում, կան որոշակի հանդիպումներ, պարզաբանումներ եւ այլ։ Գներ Սանոսյանը նշեց, որ Տավուշում կան տարածքներ, որտեղ առկա են ենթակառուցվածքների հետ կապված հարցեր, եւ կան տարածքներ, որոնք նման խնդիրներ չունեն։ Ներկայում գույքագրվում են բոլոր խնդիրները։ Սահմանին մոտ անցնող հատվածներում կան տարբեր ենթակա, կարող լինի գյուղի ջրագից, չէ՞ օրինակ։
cam lini, știți, electrohavortman gîț, cam gazatar. Hîma apet că hascanac, sâmana gîțman, sâmana zatman, gurțintăciți se do. Iar for sâmana pahnere cangnen. Vor teren cangnelu. Iura canțur înș for chapov heten genalu. Iar moticen cangnelu. Et înș for chapă înș cane. Caracana cezo goti teche. Iete caracana cezo goti nera taras cum înș for ienta carufas caite nu viteche. Ca pars cazma kepchakan așchatank. Vore. Mișarc gortoneric e bahcatat. Sima amen gerat ești sunit, haznarara cane, naelu, e for menk, vorpes, gerku harevan petuțuner, irare tansnenk es procesov. Inch harcer karogh en arachanal. Nahararar nndgtsets Hayastani Hanrapetutyan taratskum gtnvogh tuna sahmanazatman hetevankov chi karogh haytnvel myus yerkri verhaskogutyan nerko. Sanosyana nshets gortsntatsi himkum khagagutyun hastatelne. Lusine Grigorian, Free News, Azat Lurer. Uzum am zero ușadruțiună hravire la infastivra, vorbeng ceng octagorțum zangezuri mijansc termine. Aisma sine, sorge pazruțum, haitarele rusastane de așunțean artachin gorțerin na care ruțean paștona camner ca e sosic Maria Zaharovan, nășele vorhos ca haiastane siuniki marzi tarascov adrebejani arivmetian șorgeanere na hegevani het capuh iertu masine. Pataskanelo haiastani e adrebejani micevi la arvatuțian strman e bakfi cohmiț ujain gorțoguțian, havana canuțian masin harțin, Maria Zaharovan în gățele vor, rusacan gomi dit coloșum. Mă haitni e ev hetevogakan. Մենք կողմերին կոչենք անում առավելագույն զսպվածություն ցուցաբերել այս թեմայով եւ խուսափել ագրեսիվ ռետորաբանությունից։ Իսկ բոլոր տարածքային վեճերն ու փոխադարձ պահանջները պետք է լուծվեն բացառապես քաղաքական դիվանագիտական ճանապարով։ Նման հարցերը, այդ թվում անկլավների վերադարձն ու փոխանակումը, պետք է լուծվեն հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման երկկողմ հանձնաժողովի շրջանակներում։ Մենք մեր կողմից պատրաստ ենք առավելագույն աջակցություն ցուցաբերել այդ գործին, հաշվի առնելով Ռուսաստանին հասանելի Եզակի քարտեզագրական նյութերն ու փորձաքննությունը համանման սկզբունքները կիրառելի են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման դեպքում։ Իսկ թողարկման երկրորդ հատվածում առաջարկում են դիտել։ Ժնևում միջխորհրդանական միության 148-րդ վեհաժողովում հայկական պատվիրակության կազմում ելույթի ունեցել ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Նա միջազգային գործընկերներին ներկայացրել է հայ-ադրբեջանական բանակցությունների ընթացքը։ Տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի արտահերթ նիստի ընթացքում քննարկվել են Հայաստանի կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքը և արդյունքները։ Ապրիլի 4-ից 5-ը Երևանի Գազպրոմ Արենայում տեղի կունենա Սամբոյի աշխարհի գավաթի խաղարկությունը։ Հայաստանի հավաքականը երկուական մասնակից կունենա յուրաքանչյուր քաշային կարգում։ Փախստականների թիմի կազմում էլ աշխարհի գավաթին կմասնակցեն նաև բռնի տեղահանված արցախահայերը։ Շարունակում ենք թողարկումը Ժնևում միջխորհրդանական միության 148-րդ վեհաժողովում հայկական պատվիրակության կազմում ելույթ է ունեցել ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Նա միջազգային գործընկերներին ներկայացրել է հայ-ադրբեջանական բանակցությունների ընթացքը, խոսել հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման վերաբերյալ Հայաստանի դիրքորոշման մասին։ Մենք պետք է դատապարտենք Մոսկվայում տեղի ունեցած ահաբեկչությունը եւ մեր ցավակցությունը հայտնենք զոհերի ընտանիքներին, նաեւ շուտ ապույտ ապակինում մաղթենք տուժածներին։ Սա ընդգծում է ծայրահեղականության դեմ պայքարում միասնության անհրաժեշտությունը խաղաղության եւ անվտանգության պահպանման համար։ Այսպես է միջխորհրդարանական միության 148-րդ վեհաժողովում իր ելույթը սկսել Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանը։ Ըստ նրա, խորհրդարանական դիվանագիտությունը հզոր գործիք է գլոբալ հարցերում երկրների մասնակցության արտաքին քաղաքականության ձևավորման և խաղաղ միջազգային հարաբերությունների ամրապնդման համար։ Հայաստանը շարունակում է հավատարիմ մնալ հարավային Կովկասի տարածաշրջանում խաղաղությանն ու կայունությանը և պատրաստ է հետագա ջանքեր գործադրել այդ նպատակին հասնելու համար։ Հակոբ Արշակյանն իր միջազգային գործընկերներին տեղեկացրել է, որ Ադրբեջանի հետ շարունակվում են կառուցողական բանակցությունները ուղղված խաղաղության պայմանագրի կնքմանը, սահմանների դելիմիտացիային և տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակմանը։ Այս ջանքերը հիմնված են երկու երկրների ղեկավարների կողմից նախկինում քննարկված և հավանության արժանացած հետևյալ սկզբունքների վրա։ Առաջին, Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են 1991 թվականի Ալմաաթայի հռչակագրի հիման վրա։ Երկրորդ,
Ալմաաթայի հրճակագիրը քաղաքական հիմք է դելիմիտացիայի գործընթացի համար։ Հրճակագրի համաձայն նախկին ԽՍՀՄ նորանկախ հանրապետությունները, այդ թվում Հայաստանն ու Ադրբեջանը, համաձայնել են, որ նրանց միջև նախկին խորհրդային վարչական սահմանները ճանաչվեն որպես միջպետական սահմաններ։ Երրորդ, տարածաշրջանային տրանսպորտային հաղորդակցությունները պետք է ապաշրջափակվեն, հաշվի առնելով տարածքի երկրների ինքնիշխանությունն ու իրավազորությունը, հավասարության և փոխադարձության սկզբունքի հիման վրա։ Այս թեմայի վերաբերյալ Հայաստանի տեսակետներն ամփոփված են խաղաղության խաչմերուկ նախագծում։ Հակոբ Արշակյանի խոսքով խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը կհեշտացնի հաղորդակցությունը երկու պետությունների, տնտեսությունների, ժողովուրդների և միջազգային շահագրգիռ կողմերի միջև։ Նման մոտեցումը կենսական նշանակություն ունի երկու երկրների և ընդհանրապես տարածաշրջանի միջև խաղաղության, բարգավաճման և վստահության ամրապնդման համար։ Հակոբ Արշակյանը տեղեկացրել է, որ Հայաստանը 2024 թվականի սեպտեմբերին կհյուրընկալի երիտասարդ խորհրդարանականների 10-րդ գլոբալ համաժողովը։ Եզրափակելով իր ելույթը Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահը բոլոր պետություններին, նաև խորհրդարանականներին, միջազգային կազմակերպություններին շնորհակալություն է հայտնել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ գործընթացին աջակցելու համար։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ Լուրեր։ Տարածքային կառավարման, դեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրի պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի արտահերթ նիստի ընթացքում քննարկվել են Հայաստանի կառավարության հանգամյա ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքը և արդյունքները։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանն իր զեկույցում հայտնել է, որ 2023 թվականին հիմնականում կատարվել են աշխատանքներ 71 խոշորացված համայնքներում։ Շրջակա միջավայրի նախարար Հակոբ Սիմիդյանն էլ նշել է, որ կառավարությունը 495 միլիոն դրամ է տրամադրել Սևանի իշխանի վերականգնման գործընթացը իրականացնելու համար։ 2024-ին 300 000 իշխան ձուկ են նախատեսում բաց թողնել Սևանա լիճ, որից 80 000-ը ամառային տեսակի։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանն էլ անդրադարձել է գյուղատնտեսության ոլորտում իրականացված քայլերին։ Մասնավորապես կցանկանայի նշել, որ 23 թվականին ֆինանսական համապատասխան մասին օրենքը, երբ որ փոխեցինք, բավական մեծ հիմք դրեցինք, արդեն 24 թվականի համար հատկացված 85.3 միլիարդը նոր սկզբունքով և նոր մեթոդներով պաշտելում է համայնքների միջև։ Այս պրոցեսը բավական շատ կարևորում ենք և կարծում ենք նաև հանձնաժողովն է ընդվորում ակտիվ դերակատարում ունեցել այդ օրենքի պատմով, բարձրացնելով, պետք է շնորհակալություն հայտնեմ և պետք է ասեմ, որ բավական լավ կարգավորումներ ունեցան։ Այս տարվա բաշխումը մոտ 15.6 միլիարդով ավելին է, քան 23 թվականից, և պետք է ասել, ուրախությամբ այս թիվը անընդհատ աճում է։ 2023 թվականին ՍԻԿ արդյունագործական ոսի 600 տոննա քվոտա է սահմանվել, հայտերը 390 տոննայի են եղել, փաստացի ուրեմն որսվել է 366 տոննա, որի արդյունքում 25.4 միլիոն դրամ բնօգտագործման վճար է վճարվել, կնքվել է 15 պայմանագիր, ներգրաված են եղել 965 ձկնորս, և այս տարի 2024 թվականին 257 տոննա է սահմանվել, ու մենք ամռանը կունենանք նաև երկրորդ գնահատումը և հնարավորություն կա իհարկե նոր քվոտա սահմանվի։ 2023 թվականին պետական բյուջեով գյուղատնտեսության մասով տարեսկզբին հատկացվել է 38.1 միլիարդ դրամ, բայց փաստացի կատարողականը կազմել է 41.6 միլիարդ դրամ, որից արտաքին աղբյուրներով ֆինանսավորվող միջոցառումների համար 1.6 միլիարդ դրամ։ Միջազգային նորություններն էլ առաջարկում են դիտել տեսաշարով։ Ամերիկայի Միացյալ Նահանգների Բալթիմոր քաղաքի կամրջի փլուզումից հետո 6 մարդ կարող է զոհված լինել, անհետ կորած 6 անձանց մի մասը Մեքսիկայից և Գվատեմալայից են։ Ըստ իշխանությունների կամրջի վրա բախման պահին աշխատում էր 8 մարդ, նրանցից 2-ին փրկել են։ Բախումից 18 ժամ անց, երբ արդեն չկար հավանականություն, որ 6 անհետ կորածներին ողջ կգտնեն, որոնողափրկարական աշխատանքները դադարեցվել են։ Մարտի 27-ին լուսաբացից հետո որոնողական աշխատանքները կշարունակվեն նրանց մարմինները գտնելու համար։ 2.57 կիլոմետր ձգվող Ֆրանսիսկոտ քիկամուրջը փլուզվել էր մարտի 26-ի գիշերը, երբ դրան հարվածել էր Սինգապուրի դրոշի տակ նավարկող Դալի Բեռնանավը։
ԱՄՆ-նախագահ Ջո Բայդենը ընտրողների առջև ելույթի ժամանակ ասել է, որ Միացյալ Նահանգները կարող է պաշտպանել Ուկրաինան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինից։ Իր ելույթում ԱՄՆ ղեկավարն իր ռուս գործընկերոջն անվանել է «մսագործ»։ Հիշեցնենք, որ փետրվարի 22-ին նախընտրական արշավի ժամանակ Ջո Բայդենն ասել էր, որ Միացյալ Նահանգները միջուկային սպառնալիքների առաջ է կանգնած Պուտինի պատճառով։ Կրեմլում ամերիկյան նախագահի հայտարարությունը հայտարարություն էին որակել։ Արձագանքելով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի կողմից Գազայում հրադադարի վերաբերյալ բանաձևի հաստատմանը, Իրանի արտգործնախարարի խոսնակ Նասեր Քանանին հայտարարել է, որ 6 ամիս շարունակ պաղեստինցիների նկատմամբ սիոնիստական ռեժիմի ռազմական հանցագործություններն ու ցեղասպանությունը կանխելուն ուղված ջանքերից հետո այդ բանաձևը դրական, բայց անբավարար քայլ է։ Նա նշել է, որ բանաձևի հաստատումից ավելի կարևոր է դրա իրագործման ուղղությամբ արդյունավետ քայլերի ձեռնարկումը նաև Գազայի հատվածի և արևմտյան ափի դեմ սիոնիստական ագրեսոր ռեժիմի հարձակումների դադար Գազայի շրջափակման ամբողջական վերացումը, անցակետերի վերաբացումը, միջազգային մարդասիրական օգնությունը Գազայի հատված հասնելու համար և միջազգային ֆինանսական ռեսուրսների տրամադրումը տների, կենսական նշանակության ենթակառուցվածքների, հատկապես հիվանդանոցների և սպասարկման կենտրոնների ավերածությունների վերականգնման նպատակով։ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության ղեկավար Ալեքսանդր Բորտնիկովը հայտարարել է, որ ուկրաինական հատուկ ծառայություններն իբր նպաստել են մարտի 22-ին Մոսկվայի մերձակայքում գտնվող Քրոկուս համալիրում տեղի ունեցած ահաբեկչությանը, որի հետևանքով ըստ վերջին տվյալների զոհվել է առնվազն 139 մարդ։ Բորտնիկովը միաժամանակ նշել է, որ հետաքննությունը դեռ չի պարզելով է պատվիրել հարցակումը, ովքեր են հեղինակները։ Այդուհանդերձ նա համոզմունքի հայտնել, թե ուկրաինական հատուկ ծառայությունները կապ ունեն ահաբեկչության հետ, որպես փաստարկ նա պնդել է, թե իբր ահաբեկչության մեջ կասկածվողները փորձելով փախուստի դիմել մեքենայով ուղևորվել են դեպի Ուկրաինա և որ իբր Ուկրաինան գրոհայինները պատրաստել մերձավոր արևելքում։ Բուդապեշտում մարտի 26-ի երեկոյան ցույց է տեղի ունեցել Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանի և գլխավոր դատաղաս Պետր Պոլտի հրաժարականի պահանջով։ Մի քանի հազար մարդ գլխավոր դատաղասության շենքից երթ է կազմակերպել դեպի խորհրդարան։ Վերջում ցուցարարները ցույց են անցկացրել կենտրոնական Լայոս Կոսուտ հրապարակում։ Ցույցն առաջարկել է կառավարության նախկին պաշտոնյա Պետր Մագյարը։ Նա հրապարակայնորեն մեղադրել է Հունգարիայի իշխանություններին համակարգային կոռուպցիայի համար։ Ապրիլի 4-ից 5-ը Երևանի Գազպրոմ Արենայում տեղի կունենա Սամբոյի աշխարհի գավաթի խաղարկությունը, Հայաստանի հավաքականը երկուական մասնակից կունենա յուրաքանչյուր քաշային կարգում։ Փախստականների թիմի կազմում էլ աշխարհի գավաթին կմասնակցեն նաև բռնի տեղահանված արցախցին արցախահայրը։ Սամբոյի աշխարհի գավաթի խաղարկությունն այս տարվանի սկսած կանցկացվի Երևանում։ Այս մասի մամուլի ասուլիսին հայտարարեց Հայաստանի Սամբոյի ֆեդերացիայի նախագահ Միքայել Հայրապետյանը։ Սամբոյի միջազգային ֆեդերացիան նման որոշում է կայացրել, հիմնվելով այն բանի վրա, որ Հայաստանը 2022 թվականին բարձր մակարդակի անցկացրել է դեռահասների պատանիների և երիտասարդների, իսկ հաջորդ տարի մեծահասակների աշխարհի առաջնությունները։ Միջազգային Սամբոյի Ֆեդերացիայի նախագահ Վասիլի Բարիսևիչ Շստակովը պարոն վարչապետի հետ հանդիպման ժամանակ այս փաստի մասին խոսեցին և այդ համաձայնությունը ձեռք բերվեց, որ Հայաստանում պետք է անցնի այս միջոցառումը։ Կարող եմ ասել, ուշադրությունը դեպի Հայաստան բավականին բարձր է, ցուցանիշները, ինչ որ մենք ունենք, բավականին հստակ են և թե կազմակերպչական առումով, թե սպորտային առումով շատ բարձր են։ Հայրապետյանը տեղեկացրեց, որ Հայաստանի հավաքականն ապրիլի 4-ից 5-ը Գազպրոմ Արենայում կայանալիք աշխարհի գավաթի խաղարկության յուրաքանչյուր քաշային կարգում հայտավորել է 2 սամբիստի։ Նաև մենք հնարավորություն ենք ստացել Արցախից բռնի տեղահանված մեր սպորտսմենները կվոտա են ստացել մասնակցելու աշխարհի գավաթին, քանի որ իրենք ունեն փախստականի ստատուս և փախստականի ստատուսը ընդունվել է միջազգային օլիմպիական կոմիտեի կողմից։ Եվ առհասարակ յուրաքանչյուր մարզաձևից մարզիկները, ովքեր որ Արցախից բռնի տեղահանված են և ունեն միջազգային ստատուս, փախստականի ստատուս, իրավունք ունեն մասնակցելու յուրաքանչյուր միջազգային մրցաշարերի։ Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Վովիկ Խոջայանն էլ նշեց, որ աշխարհի գավաթի խաղարկությունը լավ հնարավորություն է մայիսին կայանալիք Եվրոպայի առաջնությունից առաջ սամբիստների մարզավիճակը ստուգելու համար։ Եվ պարտությամբ ասեմ, որ բոլոր թիմերը հաճույքով են գալիս Երևան, դա մարզիչների, ասենք ֆեդերացիաների կարծիքը, երբ որ հարցնում ես, բոլոր հաճույքով գալիս են, որտեղ Հայաստանում Սամբոյի ֆեդերացիան Միքայել Հարաբեյանի գլխավորությամբ ամեն ինչ անում է, բոլոր պայմանները ստեղծում են թե մարզիկների, թե մարզիչների,
թե ֆեդերացիաների համար։ Հայաստանի սամբոյի ֆեդերացիայի ղեկավարն էլ տեղեկացրեց, որ ապրիլի 2-ից պատվիրակությունները կսկսեն գալ Երևան։ Մեծ պատվիրակությամբ Հայաստանի մայրաքաղաք կժամանեն Ռուսաստանի և Ուկրաինայի հավաքականները։ Սա առաջի միջոցառումն է, թեկուզ այս իրավիճակում, որ 40-ից ավել սպորտսմեններ յուրաքանչյուր երկրից ժամանելու են Հայաստանի Հանրապետություն։ Այո, անվտանգության նկատառումներով տեղաբաշխվել են սպորտսմենները տարբեր հյուրանոցներում, տարբեր լոգիստիկ, այսինքն տրանսպորտային միջոցներ եւ ամեն ինչ, բայց վստահ ենք, որ Սամբոն, ոնց մենք ասում ենք, Սամբոն ընտանիքը ուշ-ուշն էլ խաղաղություն եւ գորգը խաղաղության գորգ դելինելու եւ բոլոր մարզիկները պատրաստական գալիս են Հայաստանի Հանրապետություն մարտնչելու խաղաղության գորգի վրա եւ հաղթելու։ Այս պահի դրությամբ աշխարհի գավաթի խաղարկությանը հայտավորվել են 17 երկրների հավաքականներ։ Երևան կժամանեն մոտ 300 սամբիստներ։ Մեդալներ կխաղարկվեն տղամարդկանց և կանանց մարզական և մարտական սամբոյում, ընդհանուր առմամբ 26 մեդալային հավաքածուներ կգտնեն իրենց արժանի տերերին։ Ադրբեջանի և Թուրքիայի հավաքականները երևանյան ստուգատեսի մասնակցելու համար դեռևս հայտ չեն ներկայացրել։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանի ազգային հավաքականն էլ ընկերական խաղում հյուրընկալվելիս 1-2 հաշվով զիջել է Չեխիայի ընտրանուն։ Վրաստանի հավաքականը պատմության մեջ առաջին անգամ կխաղա Եվրոպայի առաջնությունում։ Հայտնի են նաև Եվրո 2024-ի վերջին երկու ուղեգրերը նվաճած հավաքականները։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականն առաջին գոլը խփեց Պրահայում, բայց պարտվեց 1-2 հաշվով։ Չեխերի դեմ ընկերական խաղի 14-րդ րոպեի մեր ընտրանուց հաշիվը բացեց հունգարական Ֆերենցվարոշի եզրային հարձակվող Էդգար Սևիկյանը, որն առաջին գոլը խփեց Հայաստանի ազգային հավաքականի կազմում։ Հայաստանի հավաքականը գոլեր բաց թողեց առաջին խաղակեսի ավելացված ժամանակում և 78-րդ րոպեին։ Խաղից հետո մեր ընտրանու գլխավոր մարզիչ Ալեքսանդր Պետրակովը պարտության պատասխանատվությունը վերցրեց իր վրա, նշելով, որ ինքը այն մարզիչներից չէ, որոնք արդարացումներ են փնտրում։ Այս երկու խաղերում դրականն այն է, որ ֆուտբոլիստները լսում են ինձ և ամբողջ մարզչական շտաբին։ Մարզումների ժամանակ կատարում են առաջադրանքները։ Բացասականն արդյունքն է, եթե արդյունքը բացասական է, արդեն վատ է։ Ուկրաինացի մասնագետը խոսեց նաև աջ եզրում Էդգար Սևիկյանի և Դավիթ Դավիդյանի համագործակցության մասին։ Գոհ եմ Դավիդյանի և Սևիկյանի խաղից։ Դավիդյանը խաղաց առանց վախենալու, որևէ դժգոհություն չունեմ։ Սևիկյանին էլ շնորհավորեցի հավաքականում առաջին գոլը խփելու կապակցությամբ։ Հայաստանի ազգային հավաքականը հաջորդ հանդիպումը կանցկացնի հունիսի 4-ին, հյուրընկալվելով Սլովենիայի ընտրանուն։ 3 օր անց էլ Պետրակովի թիմը կընդունի Ղազախստանի հավաքականին, երկու խաղերն էլ ընկերական կլինեն։ Ֆուտբոլի Վրաստանի ազգային հավաքականն էլ պատմության մեջ առաջին անգամ նվաճել է Եվրոպայի առաջնության ուղեգիր։ Եվրո 2024-ի անցումային պլեյ-օֆի եզրափակիչում վրացիները Թբիլիսիի Բորիս Պայչաձեի անվան ստադիոնում հետխաղյա 11 մետրանոցներով հաղթել են Հունաստանի հավաքականին։ Խաղի հիմնական և լրացուցիչ ժամանակներն ավարտվել են գոլազուրկ ոչ ոքի։ Վրաստանի հավաքականը 11 մետրանոց հարվածաշարում հաղթել է 4-2 հաշվով։ Եվրո 2024-ի վերջին երկու ուղեգրերն էլ նվաճել են Ուկրաինայի և Լեհաստանի ազգային հավաքականները։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Իսկ այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, թողարկման ավարտին ծանոթացեք եղանակային կանխատեսումներին։ Իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, ցտեսություն։